Չանց հեռուստաընկերության եթերը շարունակում է ավտոշքերթ հաղորդաշարը, ձեզ հետ Երվանդ Ղարիբյանն է, ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով, ողջույն։ Այնուամենայնիվ հաճելի է, երբ ստեղծագործ մտքի արգասիքն իր տրամաբանական հանգուցալուծման է հասցվում։ Ես նկատի ունեմ կոնցեպտուալ մեքենաների հետագա ճակատագիրը, որոնք չնչին բացառություններով այդպես էլ չեն հասնում հոսքագծին և մնում են երբեմն որպես մակետ, հաճախ նաև որպես իրական, սակայն եզակի օրինակով պատրաստված մեքենա ենթական նույնիսկ ոչնչացման։ Կոնցեպտուալ մեքենաները, որոնք իրենց վրա կրում են մակնշի ապագա դիզայնի և տեխնոլոգիաների զարգացման միտումները, ստեղծում են հիմնականում ազատ, անկաշկանդ ստեղծագործական մտքի թռիչքի և երևակայության հիման վրա, սակայն հետագայում, այս կամ այն ավտոսալոնում ցուցադրվելուց հետո, երբ ավտոմոբիլային հասարակությունն անհամբեր սպասում է կոնցեպտի սերիական տարբերակին, պարզվում է, որ հոսքագծից դուրս եկած մեքենան ընդամենը հեռավոր նմանություն ունի իր տպավորիչ նախատիպին։ Ցավոք, մեքենայի արտադրությունն ունի իր տնտեսական կանոններն ու տեխնոլոգիական սահմանափակումները, և եթե մեկ օրինակով ստեղծվող կոնցեպտի վրա մակնիշը կարող է թույլ տալ շռայլություն ցուցադրելու իր տեխնիկական, մտավոր և գեղագիտական պոտենցիալը, ապա սերիական արտադրության ժամանակ ամեն մանրուք հաշվի է առնվում, սկսած անվտանգությունից մինչև դետալի պատրաստման տեխնոլոգիան և նյութերի ընտրությունը, որպեսզի վերջնական արդյունքը մրցունակ լինի շուկայում։ Այդ պատճառով էլ ինժեներներն ու մարքետոլոգներն անխնա կտրում են դիզայներների ստեղծագործ մտքի թևերը, մեքենայի վերջնական տարբերակն անցկացնելով տնտեսման, անվտանգության և բնապահպանության աղացի միջով։ Բարեբախտաբար այդ ճշգրտորեն հաշվարկված մեխանիզմը երբեմն խափանվում է, և նախկինում ցուցադրված կոնցեպտուալ մեքենան համարյա նույնությամբ դրվում է արտադրության։ Ահա մի այդպիսի երջանիկ բացառություն է Դետրոյտի միջազգային ավտոսալոնում ցուցադրված Lexus LC500 սերիական մոդելը, որը չնչին տարբերություններով կրկնում է 2012 թվականին հրապարակված Lexus LF-LC կոնցեպտուալ կուպեն։ Նույն Դետրոյտի ավտոսալոնում 4 տարի առաջ ցուցադրված LF-LC կոնցեպտը չափազանց համարձակ դիզայն ուներ, որպեսզի այդ տեսքով հայտնվեր հոսքագծին։ Սակայն Lexus-ում կարողացան ճանապարհներ գտնել մեքենայի սերիական թողարկման ծախսերը խելամիտ սահմաններում պահելու ուղղությամբ, և ահա այն Lexus LC500-ը, որը հաջորդ տարվա գարնանից արդեն հասանելի կլինի ամերիկյան շուկայում։ Lexus-ի այժմյան քաղաքականության հիմքում ընկած է աչքի ընկնող համարձակ դիզայներական լուծումներով վառ մեքենաների հրապարակումը, որով մակնիշն ամրապնդում է իր դիրքերը գլխավոր ամերիկյան շուկայում։ Ճիշտ է, երբեմն դրանք վիճելի են կամ չափազանց վերամբարձ, սակայն այդուհանդերձ կարողանում են ընդլայնել Lexus-ի վաճառքի ծավալները։ Ամերիկյան շուկայի պրեմիում հատվածում Lexus-ը հաջողությամբ կրճատում է առաջին երկու հորիզոնականներում գտնվող գերմանական Mercedes-ի ու BMW-ի և իր միջև եղած տարբերությունը, իմիջային առումով նույնպես համարյա չզիջելով նրանց։ Նոր 2+2 սխեմայով Grand Tourer դասի այս նորայդ կուպեով Lexus-ը, եթե էականորեն չավելացնի էլ իր վաճառքը, ապա գոնե իմիջային առումով հաստատ միավորներ կշահի, քանի որ նման աչքի ընկնող դիզայնով մոդելն ինքնին շարժական ցուցապեղք է և ուշադրություն գրավելու գայթակղիչ միջոց։ Նոր Lexus-ի արտաքին տպավորիչ դիզայնի շարունակություն ունի նաև մեքենայի սալոնում։ Ճիշտ է, այստեղ կոնցեպտուալ LF-LC-ի հետ տարբերություններն ավելի շատ են, սակայն սալոնը ևս մեծ տպավորություն է թողնում, հատկապես երկհարկանի տորպեդոն կամ վարորդին ուղևորից առանձնացնող եռանկյունաձև միջնորմը։ Մեքենայի վրա տեղադրված է 5 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մխոցային ատմոսֆերային շարժիչ, որը զարգացնում է 467 ձյաձ շզորություն։ 100 կմ/ժ արագությանն այն հասնում է 4.5 վայրկյանի ընթացքում։ Շարժիչի 50 մմ տեղաշարժը բազայի մեջ ծանրության ցածր կենտրոնի հետ հոստանում է կայունության մեծ պոտենցիալ արագընթաց ոլորաններին։
Lexus-ի շարժիչն աշխատում է 10 աստիճանով ավտոմատ փոխանցումատուպի հետ, որը կառավարվում է նաև ղեկանվի ետևի բռնակներով։ Հետագայում անկասկած կհայտնվի նաև ավելի հզոր տարբերակ F հապավումով, հավանաբար նաև հիբրիդային տարբերակ։ Սակայն դրանց դեռ բավականաչափ ժամանակ կա, քանի որ նոր Lexus-ը շուկայում կհայտնվի միայն 2017 թվականին։ Առայժմ Lexus-ը չի հրապարակում իր նոր մոդելի գինը, սակայն դատելով մակնիշի մոդելային շարքի հիերարխիայից, նրա գինը պետք է մոտենա $100,000. Որպես հիմնական մրցակից Lexus LC500-ին պետք է դիտարկել 6-րդ սերիայի BMW-ին և S-դասի Mercedes-ի կուպեին։ Համաշխարհային ավտոմոբիլային մակնիշների համար երբեմն որոշակի պրոբլեմներ են առաջանում այս կամ այն շուկայում իրենց արտադրանքն առաջ տանելու առումով։ Յուրաքանչյուր երկիր իր հարկային և մաքսային օրենքներն ունի, որով կարգավորվում է ավտոմոբիլային շուկան և երբեմն ավտոարտադրողները ստիպված են լինում ելնելով տեղական շուկայի մաքսային և հարկային դրույքներից որոշակի շտկումներ իրականացնել այս կամ այն մոդելի տեխնիկական բնութագրերում, որպեսզի այն գնորդից ավելյալ ծախսեր չպահանջի։ Իհարկե, խոսքը խոշոր ավտոշուկաների մասին է, ինչպես օրինակ չինական ավտոշուկան կամ առանձին տարածաշրջանային որևէ շուկա, որի հարկային և մաքսային օրենքները որոշակի տարբերություններ ունեն ընդհանուր դրույքաչափերից։ Հաշվի առնելով ասիական որոշ երկրների և հատկապես Չինաստանի բարձր հարկերը, Volkswagen կոնցերնը մտադիր է իր կազմում գտնվող երկու մակնիշների, Audi և Lamborghini երկու սուպեր մեքենաների վրա հզոր V10-ի փոխարեն առաջարկել ընդամենը 5 մոխոցային շարժիչ։ Խոսքը ազգակից երկու մոդելների, նոր սերնդի Audi R8 և Lamborghini ուրական սուպեր մեքենաների մասին է, որոնց վրա որպես բազային շարժիչ առաջարկում է 5.2 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 10 մխոցային շարժիչ։ Audi R8-ի բազային մոդելի վրա այդ շարժիչը զարգացնում է 540 ձյաուշազորություն, մեքենային 100 կմ/ժ արագությանը հասցնելով 3.5 վայրկյանում։ Իսկ R8 V10 Plus տարբերակի վրա հզորությունը հասցված է 610 ձյաուշի, որի դեպքում մեքենան 100 կմ/ժ արագությանը հասնում է 3.2 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հասնում է 330 կմ/ժ-ի։ Նույն այդ ատմոսֆերային V10-ը Lamborghini ուրականի վրա դարձյալ զարգացնում է 610 ձյաուշ հզորություն։ Մեքենաներն օժտված են վառելիքի տնտեսման Start-Stop, ինչպես նաև 10 մխոցներից 5-ի անջատման համակարգերով, որոնց շնորհիվ վառելիքի ծախսը նման դինամիկ ցուցանիշներ ունեցող սուպեր մեքենաների համար կազմում է մոտավորապես 12.5 լիտր 100 կմ-ին։ Չնայած այդպիսի ուշագրավ ցուցանիշներին, ասիական որոշ շուկաների և հատկապես չինական շուկայի համար այդ շարժիչները հավանաբար կփոխարինվեն 2.5 լիտր աշխատանքային ծավալով 5 մխոցային շարային տուրբո շարժիչներով։ Բանն այն է, որ չինական օրենսդրության համաձայն մինչև 4 լիտր աշխատանքային ծավալով մեքենաները հարկվում են 9% տոկոսադրույքով, իսկ 4 լիտրից բարձր աշխատանքային ծավալով շարժիչներով մեքենաների համար դրանց տերերն արդեն պետք է վճարեն 40% հարկ։ Ճապոնիայում այդ հարկը կտրուկ աճում է շարժիչի 2.8 լիտր աշխատանքային ծավալից։ Որպեսզի իրենց մոդելների գներն արհեստականորեն չբարձրանան և գնորդները հավելյալ ծախսեր չկատարեն, Audi-ում և Lamborghini-ում որոշել են փոխարինել այդ շարժիչները ավելի փոքրալիտրաժ տուրբո շարժիչով։ Ավելի քիչ աշխատանքային ծավալով շարժիչի տեղադրումը, սակայն, կարող է ազդել մեքենայի դինամիկ ցուցանիշների վրա, ինչը կարող է բացասաբար անդրադառնալ մեքենաների իմիջի, հետևաբար նաև սպառման վրա։ Սակայն Volkswagen կոնցեռնում այս առումով մտավախություն չունեն,
քանի որ 5 մխոցային տուրբոշարժիչը զարգացնում է 600 ձյաուշ զորություն եւ ծախսում նույնքան վարելիք 100 կիլոմետրին, որքան V10-ը։ Մեքենաների դինամիկ հատկությունները դույզն ինչ չեն նվազի, իսկ V10 շարժիչի բնորոշ ձայնը կվերականգնվի մեքենայի աուդիո համակարգի միջոցով։ Շարժիչի հզորությունն ապահովում է կոմպրեսորը էլեկտրական շարժիչով, որի շնորհիվ ակնթարթորեն կարելի է հասնել հզորության գագաթնակետին, առանց այսպես կոչված տուրբոփոսի։ Չի բացառվում, որ այս 5 մխոցային շարային շարժիչը տեղադրվի Volkswagen կոնցեռնի կազմում գտնվող այլ մակնիշների մեքենաների վրա ևս։ Անգլիական սուպերմեքենաներ արտադրող McLaren ընկերությունը հայտարարել է, որ դադարեցնում է պատվերների ընդունումն իր 675 LT մոդելի համար, քանի որ բոլոր 500 օրինակներն արդեն վաճառվել են։ McLaren 650S մոդելի այս մոդիֆիկացիան ավտոսիրող հասարակությանը ներկայացվել էր 2015 թվականի մարտին Ժնևի միջազգային ավտոսալոնում եւ փաստորեն մի քանի ամսվա ընթացքում 500 օրինակներով սահմանափակ խմբականակը վաճառվել է, չնայած մեքենաների մեծ մասը նույնիսկ չի էլ պատրաստվել։ McLaren 675 LT մակնիշի մոդելային գամայի նոր դասակարգման այսպես կոչված սուպեր սերիայի ներկայացուցիչն է։ Այժմ McLaren-ն իր մոդելները դասակարգում է 3 մակարդակով. Շեմային Sport սերիա, որի մեջ մտնում են 570S-ն ու իր տարատեսակները, Midgin Super սերիա, որի հիմքում 650S մոդելն է իր տարատեսակներով, և Ultimate Ultimative սերիա, որի ներկայացուցիչը P-MEC հիպերմեքենան է իր GT3 տարբերակով։ Միջին սուպեր սերիայի ներկայացուցիչ 675 LT-ն ըստ էության 650S-ի կատարելագործված, կարելի է ասել, գործարանային թյունինգի ենթարկված տարբերակն է։ LT-ի հապավումը վերծանում է որպես long tail, այսինքն երկարապոչ, և տուրք է 1997 թվականի Լեմանի մրցարշավների մասնակից McLaren F1 GTR Long Tail մրցարշավային բոլիդին և նրա քաղաքացիական տարբերակ 3 օրինակով արտադրված McLaren F1 GT սուպերմեքենային։ Չնայած երկարապոչ անվանմանը, 675 LT-ն այնքան էլ երկար չէ դոնոր 650S-ից, ընդամենը 34 մմ, որոնք ավելացել են հիմնականում աերոդինամիկ էլեմենտների հաշվին, առատորեն ավելացված մեքենայի առաջնամասում, ետնամասում և դեռների շեմերին։ Մեքենան, որ տեսնում եք հետևում, 675 LT-ն է, որն առավելապես կողմնորոշված է դեպի մաքուր վարման հաճույքը մեր սուպեր սերիայի շարքում, շատ բացառիկ մեքենա է, ընդամենը 500 օրինակով, իսկ տաղավարի մյուս կողմում P-MEC GTR-ն է, իրապես ամենաէքստրեմալ մեքենան, որ մենք կարող ենք պատրաստել, դա P-MEC-ի մրցարշավային զարգացումն է, ընդամենը 40 մեքենա, բոլորն էլ վաճառված պատվիրատուներին։ Մեքենա, որը սահմանում է բարձրակետ 2 միլիոն ֆունտ արժեքով, որը բերում է վարման հաճույքի ողջ քաղցրությունը։ Երկու շատ-շատ բացառիկ արտադրանք, որոնք կողմնորոշված են դեպի վարորդ և վարման հաճույքը։ Ինչպես այլ սուպերմեքենա արտադրողներ, McLaren-ը ևս իր նոր մոդելի վրա կատարելագործումներն իրականացրել է 4 հիմնական ուղղությունով՝ աերոդինամիկայի բարելավում, հաշի թեթևացում, հզորության ավելացում և արգելակների ու կախոցների աշխատանքի կատարելագործում։
Բարելավումների ամբողջական այս փաթեթի արդյունքում մեքենան 650 S-ից թեթև է 100 կիլոգրամով, իսկ 3.8 լիտրանոց տուրբինային V8-ի հզորությունը, որի դետալների 50%-ը թարմացվել է, 650-ից հասել է 675 ձիաուժի, որն էլ մատնանշված է մեքենայի անվանման մեջ։ 100 կիլոմետր ժամ արագությանը 675 LT-ն հասնում է 0.1 վայրկյանով ավելի արագ, 2.9 վայրկյանով։ Սակայն ավելի տպավորիչ է 200 կիլոմետր ժամ արագության սահմանագծի ցուցանիշը 7.9 վայրկյան, 650 S-ի 8.4 վայրկյանի դիմաց։ Առավելագույն արագությունը սակայն 300 կիլոմետր ժամ է, 650 S-ի 330 դիմաց, սակայն 675 LT-ն ոլորաններին ավելի արագ է ընթանում և կոմպենսացնում ուղաձիգներին իր խորությունները։ Մակլարեն 675 LT գինը սկսում է 350 000 եվրոից, իսկ թողարկվելիք բոլոր 500 օրինակներն արդեն վաճառվել են։ Գերմանական Porsche ընկերությունը պաշտոնապես հրապարակել է իր նոր Boxster շեմային մոդելի տեխնիկական տվյալները։ 20 տարի առաջ 1996 թվականից ասպարես հանված Boxster մոդելի առաջին սերունդը, որպես Porsche մակնիշի շեմային մոդել, տվել է արդեն 3 սերունդ, և նոր մեքենան երրորդ 2012 թվականին ասպարես հանված ներգործարանային 981 ինդեքսով սերնդի facelift-ի ենթարկված մեքենան է։ Ավանդույթի համաձայն Porsche-ն թարմացված տարբերակն անվանում են նոր գեներացիա և նույնիսկ տալիս մեքենային նոր 982 ներգործարանային ինդեքս, սակայն այստեղ հավանաբար պետք է արձանագրել, որ խոսքը խոր և հիմնավոր թարմացման մասին է, այլ ոչ թե բոլորովին նոր մոդելի։ Սակայն եթե Porsche-ն հայտարարում է նոր սերնդի մասին, ապա առարկություն չունենք, մանավանդ նոր սերնդի հետ մեկտեղ Boxster-ը ստացել է նաև նոր անվանում և բոլորովին նոր շարժիչներ։ Նախկինում հայտարարված նոր մակնշման համաձայն, նոր Boxster-ն իր անվանն ավելացրել է 718 թվանշանը, որպես տուրք 1950-ական թվականների վերջին արտադրված Porsche 718 բաց տանիքով կենտրոնադիր շարժիչով մոդելին։ Այնպես որ այժմ Porsche-ի շեմային մոդելի պաշտոնական անվանումն է Porsche 718 Boxster։ Մեքենան արտաքնապես պահպանել է իր նախորդի թե ոճավանությունը, թե համաչափությունները, քանի որ թափքը, որպես այդպիսին, մնացել է նույնը։ Սակայն այդ թափքի արտաքին դետալները հիմնովին վերանայվել են, նույնիսկ դռների շեմերն ու անվակամարները, էլ չենք ասում բամպերների, առջևի արդեն ֆիրմային դեկոր հանդիսացող 4 կետանոց լուսադիոդային լուսարձակների, ետևի կանգազդանշանների և ռելեֆային Porsche մակագրության մասին։ Ըստ էության, արտաքին դետալներից անփոփոխ են մնացել միայն դիմապակու շրջանակը, ծալվող փափուկ տանիքը և բեռնախցիկի կափարիչը, մնացած բոլոր դետալները վերանայվել են և թարմացվել։ Մեքենայի սալոնում ևս նկատելի փոփոխություններ կան նախկինի համեմատությամբ։ Առաջին հերթին նկատվում է նոր ղեկանիվի առկայությունը, որը կրկնում է 918 Spider թանկարժեք մոդելի եռաթև ղեկը, կառավարման բազմաթիվ կոճակներով և ավտոմատ փոխանցումատուփի կառավարման բռնակներով։ Փոխվել է նաև տորպեդոն, որի վրայի օդափողության անցքերը նախկին ուղանկյունաձևից վերափոխվել են, դառնալով ներքևում ուղիղ հատումով օվալներ։ Կենտրոնական վահանակը նույնպես փոխվել է նոր մուլտիմեդիա համակարգի հետ, իսկ ժամացույցը քրոնոմետրով տեղափոխվել դիմապակու տակ։ Արտաքին և ներքին փոփոխություններն իհարկե էական են նոր Porsche 718 Boxster-ի վրա, սակայն ամենակարևոր նորամուծությունը վերաբերում է շարժիչային գամային։ Նախին բոլոր սերնդների Boxster-ների վրա տեղադրվում էին
6 մխոցային օպոզիտային շարժիչներ, 2.5-ից մինչև 3.8 լիտր աշխատանքային ծավալով։ Սակայն նոր 718 բոքստերը, ինչպես իր հեռավոր նախնին 1950-ականների մոդելը, սարքավորված է ոչ թե 6, այլ ընդամենը 4 մխոցային շարժիչով, որը Porsche-ի ֆիրմային ավանդույթներին համապատասխան օպոզիտային կառուցվածք ունի։ Բազային 718 բոքստերի վրա տեղադրված է 2 լիտր աշխատանքային ծավալով 4 մխոցային օպոզիտային շարժիչ, որը տուրբոներ մղիչի օգնությամբ զարգացնում է 300 ձիավոր շզորություն, ինչը 35 ձիավորով ավելի է, քան նախկին մոդելի 2.7 լիտր աշխատանքային ծավալով 6 մխոցային շարժիչի ցուցանիշներ։ Այժմ նոր 718-ը Sport Chrono Patent-ով և PDK ավտոմատ փոխանցում հատուպով 100 կմ/ժ արագությանը հասնում է 0.8 վայրկյանով ավելի արագ, 4.7 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունն այժմ կազմում է 275 կմ/ժ, նախկին 262-ի փոխարեն։ Ավելի հզոր 718 Boxster S տարբերակը սարքավորված է 2.5 լիտր աշխատանքային ծավալով 4 մխոցային օպոզիտային տուրբոշարժիչով 350 ձիավոր շզորությամբ, որը դարձյալ 35 ձիավորով ավելի հզոր է նախորդից։ Նույն Sport Chrono Patent-ավորմամբ 718 Boxster S-ը 0-ից 100 վարժությունն իրականացնում է 0.6 վայրկյանով ավելի արագ, 4.2 վայրկյանում։ Վերջինիս առավելագույն արագությունը հասնում է 285 կմ/ժ, նախորդի 277-ի դիմաց։ Ավելի դինամիկ այս ցուցանիշների հետ մեկտեղ նոր 718-ի երկու տարբերակներն էլ 13%-ով ավելի քիչ վարելիք են ծախսում, քան նախկին մոդելները։ Մեքենայի վրա որպես ավելյալ սարքավորում առաջարկվում է նաև կախոսների էլեկտրոնային կարգավորման Porsche Active Suspension Management համակարգ, որը 10 մմ Boxster-ի և 20 մմ S տարբերակի ճանապարհային լուսաձեռը կնվազեցնի։ Sport Chrono Patent-ն առաջարկում է վարման 4 ռեժիմ՝ Normal, Sport, Sport Plus և անհատական կարգավորումների։ Հայտնվել է նաև նոր Sport Response կոճակը, որը սեղմելու դեպքում մեքենայի շարժիչն ու փոխանցումատուպն ակնթարթորեն անցնում են կարճաժամկետ մարտական մրցարշավային ռեժիմի։ 718 թվանշանը կհայտնվի նաև Porsche-ի մյուս շեմային կուպեի կայմանի վրա, իսկ նոր 718 Boxster-ի գինը գերմանական շուկայում սկսում է մոտավորապես 54,000 եվրոյից։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։